Ավելի լավ է չգան եկեղեցի ամուսնանալու, եթե նրանք խորհրդի բովանդակությունը չգիտեն։ Եթե չգիտեն, որ հարցը չի կարող ասել հնազանդ չեմ, բայց ինչու է ասում հնազանդ եմ, գիտեք, ես չեմ ասում հարցեր կա, որ ասում են ասես հնազանդ ես, ասում եմ ոչ։ Այդպիսի հարցներ էլ ունենք։ Եթե գալիս է ամուսնանալու, պետք է հասկանա, բայց խորհուրդը չեք հասկանում։ Եթե չեք հասկանում, ոչ մի օգուտ չի լինելու ձեզ, որովհետև այդ հավատքն է, որ քեզ պիտի ապրեցնի։ Այդ հավատքն է, որ փորձությունների ժամանակ քո կողքը պիտի կանգնի, երբ որ հիշես, որ կնքահորդ մոտ, որ կարևորագույն վկա է եղել եկեղեցու Սուրբ Պսակի այդ քո ուխտին, ինքը կարող է ասել, գիտես ինչ ես անում, բայց չէ որ դու խոստացար։ Չգիտի, որ այդ խորհուրդը ոչ թե աշխարհի խորհուրդ է, իրենք երկնքում են միանում, ոչ թե երկրի վրա։ Նրանք չգիտեն, որ եկեղեցի, երբ որ գալիս են հարսն ու փեսան մտնում են եկեղեցի, փեսան Քրիստոսն է, հարսը եկեղեցին։ Եկեղեցու եւ Քրիստոսի միությունն է, որ մտնում է այստեղ։ Եվ Տերը հայտարարում է, որ ես Տեր եմ, եւ քանի որ հարսը խորհրդանշում է եկեղեցուն, ինչու է խորհրդանշում, որտեղ այնտեղ մկրտության ավազանն է, որտեղ այդ մկրտության ավազանի մեջ հոգևոր ծնունդ է ստացել նա, Սուրբ Հոգով է շնորհազարդվել, եւ եկեղեցին միշտ հնազանդ է Աստծուն։ Բնականաբար, եթե հարց ասի հնազանդ չեմ, ես չեմ կարող պսակ կատարեմ, որտեղ ինքը բաժանում է Քրիստոսին եկեղեցուց։